300 000 ադրբեջանցի գա Հայաստան, թե 300 000 նոր աշխատատեղ ստեղծվի Հայաստանում Սամվել Կարապետյանի կողմից։ Եթե այդ 300 000-ն եկան, մենք անկախ մեզանից սուգ ենք դառնում ադրբեջանցու տեղի տակ։ Ու всё։ Այդ 300 եթե էլ կամ 3 միլիոն են դառնալ արդեն նրանք։ Մենք տուն չունենք, մեր հայերը չունեն, Սումգայիթ չունեն, Ղազախ չունեն, են մնացած Բաքու բան չունեին, չէին ապրում մեր հայերը։ Իսկ հիմա ո՞ր տարբերակն ընտրենք՝ 300 000 ադրբեջանցիների վերադարձ, թե 300 000 աշխատատեղերի ստեղծում։ Աշխատատեղ։ Ամենաճիշտը։ Իսկ գիտեք դա ում ծրագիրն է այդ աշխատատեղը։ Այո։ Ես ամեն օր էլ հետևում եմ։ Ում ծրագիր։ Կամպյուտրի տակ նստած եմ։ Հայաթ եմ, գործ եմ անում, հոգնում եմ, մտնում եմ կամպյուտրը միացնում, ամեն ինչը գիտեմ։ Ամեն ինչը լսում եմ։ 100 000 աշխատանք է ստեղծում։ Աշխատանքների համար։ Այդ Ալիևի ասածներն էլ չեմ իմաստավորում, նա որ ասում է հրահրում է ավելի շատ, չգիտեմ։ Ամենայն դեպս մեր հայ ժողովրդի մեջ պառակտություն է գցում։ Աշխատատեղն ավելի ստեղծի, մեր ժողովուրդը մի կտոր հաց առնի, իրա տուն տանի, իրա երեխեն ուտի, քան թե Թուրքիան դեր ու սևը նստի, նորից սկսի հուպ տալը իրանց։ Ինչ դեն անել։ Ո՞վ ա թուրքը, որ կե հայ հողի վրա նստի, ո՞վ ա լել, հա՞։ Խի այսքան էս զոհերը տվին, այդքան են անմեղ երեխանց գլուխը կերան, հիմիկյալ դեն ստեղ նստիլ, ով որ էլ հիրկանի սահմանն անց կենա, քակ կուտի իրա լավ ու վատի հետ, կներեք իհարկե։ Իսկ ո՞րն ա ճիշտ, ընտրենք 300 000 ադրբեջանցի գա, թե Սամվել Կարապետյանի առաջարկած 300 000 աշխատատեղի։ Աշխատատեղն ավելի ճիշտ է, քան թե 300 000 թուրք։ 300 000 ադրբեջանցի գա, թե ընտրենք Դե արդեն Կարապետյանի։ Մենք պետք է քոչինք ստեմ տեղափոխվենք, եթե ադրբեջանցին գա։ Դե ադրբեջանցի հետ ոնց դիմապրել ես։ Իսկ որ 300 000 աշխատատեղ ստեղծեն, կարանք ապրենք։ Հա։ Ինչ կփոխվի Հայաստանում։ Դե գների հետ արդեն կոպեկ դուրս կա կապրին էլի ժողովուրդ։ Դե եթե լինի աշխատատեղ ստեղծելու մեջ, ճիշտ դա է։ Չէ, ինչու պետք է անընդհատ պետք է ինձ անեն, որ ժողովուրդը աշխատանք ունենա, բայց պրինցիպ դա է։ Եթե այդ մարդը աշխատանք չունենա, լապաշտի որ պիտի բողոքի, դժգոհի։ Անպայման պիտի աշխատանք, այդ արդեն ղեկավարը պիտի դրա մասին մտածի, էլի աշխատատեղ ստեղծի, բոլորի ցանկությունները բավարարի, մի քիչ լավացնի։ Ավելի լավ է աշխատատեղ լինի։ Թե չէ թուրքը որ մեզ հետ կյա մնա ոնց կլի։ Էա որ թուրքերը գան հզոր են դառնալ։